Դե հասկանալի հանձնարարություն են ստացել եւ պետք է նման բաներ խոսեն, բայց այդ հանձնարարություն տվողը մի քիչ խիշ պետք է ունենա եւ լավ speech writer դառնալ եւ մարդկանց, որովհետեւ այս երկու օրը ինչ խոսում են, սա չգիտեմ, Mr. Bean-ին անցել է։ Փառք Աստծո, որ դատարանում հեղափոխությունը չի շնչում։ Ախր ասողները մի քիչ խելք պետք է ունենան, էլի հեղափոխական դատարանը դա ռեպրեսիվ մարդակեր մարդասպան դատարան է։ Դատարանը չպետք է լինի հեղափոխական։ Արդեն ասում է համանալությունը առոչինչ է, ժողովրդի կամքը, ժողովուրդ բառը արտաբերում են միայն արտաբերել են 20-րդ դարի ամենամեծ հանցագործները։ Հիտլերը, Ստալինը, Մաո Ձեդունը, այդ անվանտակ միլիոնավոր մարդիկ են սպանել։ Ասում եք տարական գիտելիքներ չունեն պատմական։ Քեզ ժողովուրդը չի ընտրել, քեզ կոնտրոլներն են ընտրել։ Չկա ժողովրդի սիրած իշխանություն։ Ժողովրդի սիրած իշխանությունը դա ազգասպան իշխանություն է։ Իրենք տեսնելու ունակություն չունեն։ Իրենք վախենում են, իրենք զանգված են, որը որ գալեկոչը Նիկոլական զանգված։ Շատ վատ է, շատ ցավով եմ ասում։ Հանցագործություն է, սա համանդրական կարգի տապալում է։ Համանդրական կարգի տապալում։ Եվ իշխանության յուրացում։ Եթե հանրաքվեն լինի։ Արդեն իսկ հանցագործում կա։ Նիկոլ Փաշինյանը վարչապետի պաշտոն ստանալուց հետո զբաղված է ամենջով այդ պաշտոնը կորցնել։ Կորցնում։ Ոչ ոք չի կարող իրենից վերցնել այդ պաշտոնը, միայն ինքը կարող է կորցնել եւ ինքը ճանապարհի վրա է։